ատոմակայանի հետ կապված մենք այո ոչ մի նորություն չկա, մենք նման առաջարկ Ռուսաստանից ստացել ենք, բայց մենք նման առաջարկ ստացել ենք նաև Կորեայից, մենք նման առաջարկ ունենք Ֆրանսիայից, մենք այլ առաջարկներ ունենք եւ մեր հաշվարկը այն է, որ մենք արևային էներգիայի այս տեմպով մենք մեծ 1000 մեգավատանոց, իսկ առաջարկները հիմնականում 1000 կամ 600 մեգավատանոց ատոմականների մասին է, այդպիսի մեծ ատոմականի կարիք չենք ունենալու, որովհետև մենք ունենք մեր ռեսուրսը արևը։ Մենք հիմա կենտրոնացած ենք, մենք ուզում ենք մոդուլյար ատոմական։ Ինքը ինչով է լավ մոդուլյարը, որ իրան մի մոդուլ կառուցումից, հետո որ ժամանակ անց կարես երկրորդը կառուցես, երրորդը, չորրորդը, եւ ամենակարևորը անվտանգության հետ կապված մոդուլային ատոմակայանը, կոպիտ ասած, Չեռնոբիլի վթար չի կարա ունենալ։ Սա մեզ համար ամենակարևոր հարցն է, որ մոդուլային ատոմակայանում վթարը համարվում է տեղային միջադեպ։ Այսինքն ես շատ կոպիտ ասեմ, մոդուլային ատոմականից մի կիլոմետր հեռավորության վրա գտնվող բնակավայրը վթարի պարագայում չի էվակուացվում։ Այս ամենակարևոր առանձնահատկությունը։ Եվ մենք հիմա Ռուսաստանի հետ ենք աշխատում, Միացյալ Նահանգների հետ ենք աշխատում, Չինաստանի հետ, Կորեայի հետ, Ֆրանսիայի հետ, եւ հիմա այո, մենք ընդունում ենք, որ մոդուլային ատոմակայանը նոր բան է, հիմական շինարարության մեջ գտնվողները, եւ Ռուսաստանում էլ կա նախագիծ, որը հիմա աշխատում է, բայց ինքը ծովի վրա է աշխատում եւ ինքը լողացող պլավուչի են ասում կամ ջրի վրա աշխատող մոդուլային ատոմակայանը եւ հիմա երբ որ այդ առաջարկը կլինի մենք պետք է նայենք նախ տեխնոլոգիայի առաջարկը եւ գնի առաջարկը եւ որ մեզ համար լավագույն առաջարկը էլի եմ ասում ամենայն հարգանքով բայց մենք ատոմակայանի դեպքում էլ քաղաքական ընտրություն չենք անում չենք ուզում անել որտեղ սա տնտեսական հարց է մենք ուզում ենք ծրագրի տևականությունը եւ շահավետությունը Հայաստանի Հանրապետության համար երաշխավորել։ Հիմա որը Միացյալ Նահանգները լավ ամենալավ առաջարկը կան, իրանց հետ կաշխատեն։ Չինաստանը ամենալավ առաջարկը կան, իրանց հետ կաշխատեն։ Ռուսաստանը ամենալավ առաջարկը կան, իրանց հետ կաշխատեն։ Ֆրանսիան կանի առաջարկ, իրանց հետ կաշխատեն։ Կորեան հարավային, իրանց հետ կաշխատեն։ Էս է պատմությունը։ Բայց ցավոք Հայաստանում էլ դա երբեմն ընկալվում է, որ դա քաղաքական ընտրության հարց է, ոչ դա քաղաքական, դա մաքուր տնտեսական հարց է։